Խոյերը դուրս են գալիս սև շղթայից, որը հետապնդում է նրանց 2020 թվականից։ 2024 թվականի մարդը բերում է երկրի վրա լարվածության էներգիա և նորմալ կյանքի հնարավորություններ։ Բարև ձեզ։ Ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հաջողությունը հետևում է նրանց, ովքեր չեն դադարում հավատալ իրենց նույնիսկ ամենադժվար պահերին։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պառկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելու։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Տարբեր աստղագիտական իրադարձություններ, ինչպիսիք են մոլորակների շարժումները և խավարումները, դիտվում են որպես անձնական աճի, ֆինանսական հաջողության և հարաբերությունների բարելավման հնարավորություն։ Կենդանակերպի խոյ նշանի տիրակալ Մարսը հետընթաց է եղել 09-10 ամիս 2020 թվականից մինչև 14-11 2020 թվական ժամանակահատվածում։ Կենդանակերպի մեծ թվով ներկայացուցիչներ հայտնվել են անախորժությունների, դժբախտությունների գոտում։ Ավաղ մի զգալի մասը դեռ մնում է մութ տեղում։ 2024 թվականի մարտի 1-ին երկրի վրա սկսվում է լարվածության աստղագիտական շրջանը։ Կենդանակերպի նշանների բոլոր ներկայացուցիչները, ովքեր գտնվում են վատ բախտի, աղքատության, անձնական կյանքում անհաջողությունների և այլ անախորժությունների շրջանում, ունեն բոլոր հնարավորությունները հասնելու սպիտակ շերտի։ Այսօր կխոսենք խոյերի մասին։ Վերջապես նույնիսկ նրանք, ովքեր կորցրել են լավ կյանքի վերջին հույսը, կարող են հանգիստ հուսալ, որ գարնանային ուրախ օրեր են մոտենում իրենց։ Նրանց սպասվում է բավարարվածություն և ֆինանսական բարեկեցություն, ուրախություն և էմոցիոնալ կայունություն, ինքնավստահություն և ներքին խաղաղություն, ընդհանրապես կյանքի ներդաշնակության ամբողջական հավաքածու։ Գարնան առաջին ամսվա ընթացքում խոյերը բոլոր հնարավորություններն ունեն նվազագույնը ստանալու այն ամենը, ինչ անհրաժեշտ է քիչ թե շատ նորմալ կյանքի համար։ Մարտի 1-ից մինչև 22-ը երկնքում հետաքրքիր պահ է տեղի ունենում։ Վեներան, սիրո և ներդաշնակության մոլորակը գտնվում է Մարսի և Սատուրնի միջև։ Սա նշանակում է, որ խոյերի համար գալիս է մի շրջան, երբ նրանք սկսում են էլ ավելի գնահատել իրենց։ Նրանց ներքին արժեքի զգացումն ամրապնդվում է։ Կարծես նրանք հասկանում են, որ յուրաքանչյուր քայլ առաջ քայլ է դեպի իրենց իրական ճակատագիրը։ Այս ժամանակահատվածում խոյերն ավելի բաց են դառնում անհաջողություններն ու սխալներն ընդունելու համար։ Առաջին խոչընդոտից հուսահատվելու փոխարեն նրանք դա համարում են սովորելու և աճելու հնարավորություն։ Դրանք նման են դասերի, որոնք նրանց մղում են ավելի մեծ գերազանցության, այլ ոչ թե որպես հուսահատության պատճառ։ Կարևոր է նաև նշել, որ խոյերի մոտիվացիան և էներգիան կտրուկ կաճի։ Նրանք սկսեն իրենց մեջ զգալ ուժի անսպառ աղբյուր, որն օգնում է նրանց հաղթահարել բոլոր խոչընդոտները իրենց նպատակներին հասնելու ճանապարհին։ Այլևս չկա կասկածի կամ հուսահատության տեղ, կամ միայն ցանկություն և ոգևորություն։ Այսպիսով այս շրջանը խոյերի համար դառնում է նոր սկզբների և մեծ ձեռքբերումների ժամանակաշրջան։ Ամեն օր նրանք ավելի ու ավելի վստահորեն առաջ են շարժվում, սուզվելով հնարավորությունների և հաջողության աշխարհ։ Մարտի 6-ից 16-ը Յուպիտերը, կենդանակերպի մեծ բարերարը, խոյի նշանում է։ Այս անգամ իսկական նվեր է դառնում խոյերի համար, քանի որ նրանք ստանում են հոգևոր ուժի աճ և գիտակցում են իրենց իրական տեղն այս աշխարհում։ Յուպիտերի ազդեցության տակ խոյերը կսկսեն մեծ հեռանկարներ տեսնել իրենց կյանքում։ Նրանք կճանաչեն իրենց ուժեղ կողմերը և կսկսեն գործել վստահորեն և վճռականորեն։ Սա այն ժամանակն է,
Եբ նրանք պատրաստ են ստանձնել նոր նախագծեր եւ իրականացնել երկար սպասված երազանքները։ Բացի այդ, Յուպիտերի ազդեցության տակ խոհերը հնարավորություն ունեն ավելի ռացիոնալ տնորինել իրենց ֆինանսները։ Նրանք կսկսեն տեսնել պարտքից դուրս գալու կամ պարտքը մարելու հստակ ծրագիր։ Պլանավորելու եւ տեղեկացված ֆինանսական որոշումներ կայացնելու ունակության շնորհիվ խոհերն իրենց ավելի վստահ եւ կայուն կզգան նյութական հարցերում։ Այս շրջանը Յուպիտերի ազդեցության տակ խոհերի համար դառնում է ոչ միայն հոգևոր աճի, այլև ֆինանսական վիճակի գործնական բարելավման ժամանակաշրջան։ Նրանք կզգան, որ իրենց նպատակներին ու երազանքներին հասնելու ճիշտ ուղու վրա են եւ ամեն օր ավելի վստահ կդառնան իրենց հաջողության մեջ։ Մարտի 8-ից 9-ը ընկած ժամանակահատվածում Վեներան եւ Լուսինը ազդում են Մարսի եւ Սատուրնի միջեւ։ Շարունակելով խոհերի սև շերտից դուրս գալու գործընթացը, այս շրջանը նրանց բերում է հուզական վիճակի կայունացում եւ ստրեսի մակարդակի նվազում։ Վեներայի եւ Լուսնի ազդեցության տակ խոյը կսկսի զգալ, որ ներքին փոթորիկը աստիճանաբար մարում է։ Նրանք ուշ կգտնեն տիրապետելու իրենց զգացմունքներին եւ հասնելու ներքին ներդաշնակության։ Այս ժամանակը նրանց համար դառնում է հանգստության եւ խաղաղության շրջան, եթե նրանք կարող են լիարժեք վստահություն զգալ իրենց եւ իրենց կարողությունների նկատմամբ։ Բացի այդ, այս շրջանը խոհերին հնարավորություն է տալիս ավելացնել իրենց եկամուտները կամ գտնել նոր ֆինանսական աղբյուրներ։ Նրանք սկսում են ավելի շատ գումար ներգրավել դեպի իրենց, լինի դա իրենց ընթացիկ աշխատանքից եկամտի ավելացման, թե եկամտի լրացուցիչ աղբյուրներ գտնելու հնարավորության միջոցով։ Արդյունքում նրանց ֆինանսական վիճակը դառնում է ավելի կայուն ու ապահով։ Այսպիսով Վեներայի եւ Լուսնի ազդեցության տակ խոյը շարունակում է դժվար ժամանակներից դուրս գալու իր ճանապարհը։ Նրանք ուշ կգտնեն հաղթահարելու էմոցիոնալ եւ ֆինանսական խոչընդոտները, եւ ամեն օր նրանց կբերի նոր հնարավորություններ եւ ավելի լավ ապագայի հույսեր։ 2024 թվականի մարտ եւ ապրիլ ամիսներին 7 ուղություններ են նշվում, որոնցից կարելի է ընկալել, ակնկալել եկամտի հնարավոր աղբյուրներ։ Դիտարկենք դրանցից յուրաքանչյուրը։ Կարիերա եւ աշխատանք։ Խոհերը կարող են լրացուցիչ եկամուտ ստանալ իրենց հիմնական աշխատավայրի միջոցով։ Սա կարող է լինել բարձրացում, բոնուսներ կամ հավելյալ վարձատրության համար, օրինակ լրացուցիչ աշխատանքներ կատարելու համար։ Բիզնես եւ ձեռներեցություն։ Խոյերը կարող են նոր հնարավորություններ բացահայտել իրենց բիզնեսը զարգացնելու կամ նոր բիզնես նախագիծ սկսելու համար, որը նրանց լրացուցիչ եկամուտ կբերի։ Ներդրումներ։ Մարտ եւ ապրիլը միջոցների ներդրման համար բարենպաստ ժամանակ է, որը կարող է լրացուցիչ ֆինանսական եկամուտ բերել խոյին։ Ստեղծագործություն։ Խոյերը կարող են պարզել, որ իրենց կրեատիվությունը լրացուցիչ եկամուտ է բերում։ Սա կարող է լինել գրել, նկարչություն, երաժշտություն կամ ստեղծագործական ցանկացած այլ ձև։ Անշարժ գույք։ Խոյը կարող է լրացուցիչ եկամտի աղբյուրներ գտնել անշարժ գույքի վարձակալության կամ անշարժ գույքի ներդրումների միջոցով։ Արցանց բիզնես։ Խոյերը կարող են հնարավորություններ գտնել գումար աշխատելու արցանց բիզնեսի միջոցով, ինչպիսիք են բլոգերը, ապրանքները արցանց վաճառելը կամ ֆրիլանսը։ Ուսուցում եւ խորհրդատվություն։ Խոյերը կարող են օգտագործել իրենց փորձն ու գիտելիքները լրացուցիչ եկամուտ ստանալու համար, ուսուցման, վերապատրաստման կամ իրենց մասնագիտական ոլորտում, նաեւ խորհրդատվության միջոցով։ Այս ուղղությունները ցույց են տալիս խոյերի եկամուտները մեծացնելու տարբեր հնարավորություններ։ Պետք է ուշադրություն դարձնել այս ոլորտներին եւ բաց լինել նոր հնարավորությունների համար, որոնք կարող են հայտնվել նրանց կյանք։ Մարտի 15-ից մինչև ապրիլի 23-ը Մարսը գտնվում է Ջրհոսի նշանում, կարմայական Սատուրնի հետ համատեղ։ Այս անգամ խոյերի կյանքում իսկական շրջադարձ է նշանակում, եւ նրանք պատրաստ են դրան։ Մարսի եւ Սատուրնի ազդեցության տակ խոյը սկսում է զգալ ներքին խաղաղություն եւ ներդաշնակություն։ Նրանք զգան, որ իրենց կյանքում տեղի ունեցող բոլոր կարմայական իրադարձություններն ունեն իրենց նպատակն ու նշանակությունը։ Մարդկանց այդ հանդիպումները եւ տարբեր միջոցառումները դառնում են հստակ ցուցումներ դեպի այն ճիշտ ուղությունը, որը նրանք պետք է տանեն։
Այս ժամանակահատվածում ջրհոսի հատկանիշների հզոր ազդեցությունը խոյին նոր հեռանկար է հաղորդում։ Նրանք սկսեն աշխարհը տեսնել ավելի լայն, ավելի օբյեկտիվ տեսանկյունից, որը կօգնի նրանց ավելի իմաստուն և մտածված որոշումներ կայացնել։ Ժամանակաշրջանը խոյերի համար կդառնա խորը ներքին փոխակերպումների և փոխմբռման ժամանակաշրջան։ Նրանք պատրաստ են ընդունել այն մարտահրավերները, որոնք կյանքը նետում է իրենց առաջ և վստահ ու վճռականորեն առաջարժվել։ Ամեն օր նրանց կբերի նոր բացահայտումներ և անձնական և հոգևոր աճի հնարավորություններ։ Մարտի 21-22-ը Վեներան և Սատուրնը գտնվում են ջրհոսի նշանում, և խոյերը պետք է հատկապես գուշ լինեն իրենց գործողություններում։ Թեև մութ շարանը դեռ չի ավարտվել, այս անգամ նրանց հնարավորությունը տալիս տեսնել նոր հեռանկարներ և հնարավորություններ, սակայն նրանք պետք է գիտակցեն հնարավոր ռիսկերը։ Ջրհոսում Վեներայի ու Սատուրնի ազդեցության տակ խոյը կարող է հաջող ներդրումային հնարավորություններ բացահայտել կամ շահավետ ֆինանսական գործարքներ կատարել։ Այնուամենայնիվ ջրհոսի հատկանիշները կարող են խրախուսել նրանց սովորականից ավելի շատ ռիսկի դիմել։ Կարևոր է լինել զգուշ և հավասարակշռված ձեր ֆինանսական որոշումներում հնարավոր կորուստներից խուսափելու համար։ Բացի այդ, այս ժամանակը նաև հնարավորություն է տալիս մաքրել անցյալի սիրային հարաբերությունների հետևանքով առաջացած բացասական էներգիաները և արգելափակումները։ Խոյերը կարող են բաց թողնել հին ցավերն ու հիասթափությունները, ինչը կօգնի նրանց բացել նոր հնարավորություններ սիրո և հարաբերությունների միջև։ Թեև այս անգամ խոյերին ֆինանսական հաջողության և էմոցիոնալ մաքրման նոր հնարավորություններ է տալիս, նրանք պետք է զգուշ լինեն և զգոն լինեն հնարավոր ռիսկերի նկատմամբ։ Ճիշտ մոտեցման դեպքում նրանք կկարողանան հաղթահարել ցանկացած խոչընդոտ և շարունակել իրենց ուղին դեպի բարեկեցություն և ներդաշնակություն։ Խավարումների գարնանային միջանցքը սկսվում է մարտի 25-ին, և խոյերի համար դա նշանակում է միայն մեկ բան՝ հանգստանալու և իրենց իրավիճակի բարելավումը վայելելու ժամանակ։ Լուսնի խավարումը, որը բացվում է այս գարնանային միջանցքում, իր հետ բերում է փոփոխությունների հզոր էներգիա։ Խոյերի համար դա նշանակում է բարելավել իրենց վարկային վարկանիշը կամ հասնել ֆինանսական կայունության։ Նրանք կարող են զգալ, թե ինչպես են ֆինանսական խնդիրները սկսում ցրվել, և երկար սպասված հաջողությունները փոխարինում են խնդիրներին։ Ավելին, այս ժամանակը նաև օգնում է բարձրացնել խոյերի ինտուիցիան և ներքին առաջնորդության զգացումը։ Նրանք սկսեն վստահել իրենց ինտուիցիային և ավելի հեշտ որոշումներ կայացնել, ելնելով ներքին զգացմունքներից։ Սա օգնում է նրանց վստահությամբ և վճռականությամբ առաջ շարժվել, նոր բարձունքների հասնելով ինչպես ֆինանսական, այնպես էլ անձնական կյանքում։ Գարնանային խավարման միջանցքը խոյերի համար դառնում է իսկական վերափոխման և առաջընթացի ժամանակը։ Նրանք կվայելեն իրենց իրավիճակի բարելավումը և կզգան, որ իրենց կյանքը լցված է նոր հնարավորություններով և ուրախությամբ։ Մարտի 28-ից մինչև 30-ը Մարսը գտնվում է ջրհոսում, և սա խոյերի համար գալիք հաջող շրջանի ևս մեկ նշան է։ Մարսի ազդեցությունը ջրհոսում խոյը կարող է ակնկալել ֆինանսական խնդիրների ու պարտքերի հանկարծակի լուծմանը։ Այս շրջանը նրանց բերում է անսպասելի ու հաճելի թեթևացում ֆինանսական հարցերում, ինչն օգնում է նրանց ավելի ազատ ու վստահ զգալ։ Բացի այդ, խոյերը կարող են նոր հնարավորություններ բացահայտել կարիերայի աճի կամ բիզնեսի բարելավման համար։ Նրանք կդառնան ավելի նորարար և պատրաստ են ռիսկի դիմել իրենց նպատակակետին, նպատակներին հասնելու համար։ Այնուամենայնիվ կարևոր է հիշել ջրհոսի հատկությունները, ինչպիսիք են նրանց ըմբոստությունը և մրցակցությունը, և դրանք օգտագործել ձեր օգտին։ Մարտի 30-ից 31-ը Վեներան գտնվում է ջրհոսում, ինչը նրանց խոստանում է էլ ավելի դրական փոփոխություններ։ Այս ժամանակահատվածում ի հայտ են գալիս անձնական աճի և զարգացման նոր հնարավորություններ։ Խոյերը սկսում են իրենց նոր լույսի ներքո տեսնել, գիտակցելով իրենց ուժեղ կողմերն ու ներուժը։ Խոյերը կբարելավեն հարաբերությունները ուրիշների հետ։ Նրանք իրենց կյանք են ներգրավում դրական մարդկանց, ովքեր աջակցում են նրանց և ոգեշնչում նորանոր ձեռքբերումների։
Այս ժամանակը կդառնա ներդաշնակության եւ ուրախության շրջան, երբ խոհերը վայելում են իրենց կյանքը լցնող բարեկեցությունն ու դրականությունը։ Կյանքի եւ ուրախության աճող խանդավառությունը, որը կապված է բարգավաճման շրջանի հետ, խոհերի սրտերը լցնում է նոր էներգիայով եւ լավատեսությամբ։ Նրանք պատրաստ են խիզախորեն հանդիպել ամեն նոր օրվան, լի վստահությամբ իրենց եւ իրենց ապագայի նկատմամբ։ Եզրափակելով կարելի է վստահաբար ասել, որ խոհերի համար 2020 թվականին սկսված դժվար փորձությունների շրջանն աստիճանաբար ավարտվում է։ 2024 թվականի մարտն իր հետ բերում է լարվածության էներգիա երկրի վրա, բայց միևնույն ժամանակ խոհերին եզակի հնարավորություն է տալիս բարելավելու իրենց կյանքը։ Մութ շրջանից դուրս գալու գործընթացը շուտով կսկսվի և ամեն օրը իր հետ կբերի աճի, զարգացման և բարեկեցության նոր հնարավորություններ։ Խոյերն ուշ կգտնեն հաղթահարելու բոլոր խոչընդոտները և վստահ ու լավատեսությամբ առաջ կշարժվեն։ Հարկ է հիշել, որ չնայած երկրի վրա տիրող լարված իրավիճակին, նրանք կարող են մարտահրավերները վերածել հնարավորությունների և իրենց կյանքը դարձնեն պայծառ ու հարուստ։ Հաջողություն, սիրելի խոհեր, երջանկություն և բարգավաճում ձեզ։